Պարոն Կարապետյան, ձեր նախօրեին արված այստեղ արտահայտությունը, հա, մեջբերեմ գյորմամիշ, երեկ ազգային ժողովում մի միջադեպի պատճառ դարձավ, երբ Նարեկ Կարապետյանը եւ Տարոն Չախոյանը այդ արտահայտության համար վիճեցին, ըստ էության դուք ինչ եք պատրաստվում անել, ձեր խոսույթը վերանայել կամ արդյոք ում մեղքի բաժինն էր այդ միջադեպը, եթե հետևել եք ազգային ժողովին, չնայած չեք կարող, կարող եք հետևել եք։ Իրենք ազգային ժողովում վերջացրել են այդ հարցը, դուք բոլորդ տեսաք ում մեղավորությունն էր, դրա համար ես չեմ ուզում։ Իսկ ձեր խոսույթի մասով չեք զղջում։ Այսինքն որ խոսույթի մասով, եթե դուք հարց եք տալիս ձեր բիզնեսները խլելու, իմ բիզնեսները խլելու մասին, ես ավելի հետաքրքիր խոսույթ ունեմ։ Պարոն Կարապետյան, բիզնեսները խլելու մասին այսօր կառավարության նիստում Փաշինյանը հայտարարեց, որ ՀԵՑ-ը դառնալու է պետական սեփականություն, հո հանձնվի հավատարմագրային կառավարման։ Դուք գիտեք ում է հանձնվելու կամ որ ընկերությանը եւ ինչ կասեք այս մասին։ Դե իրենք դեռ պետք է կարողանան խլել, որ հանձնեն։ Դրա համար գոյություն ունեն դատարաններ, Հայաստանի դատարաններ, միջազգային դատարաններ։ Մենք հիմա պայքարում ենք իրենց ապօրինությունների դեմ։ Ինչ պայքարը, ինչ միտում է այդ պայքարը։ Որտեղ Հայաստանում, թե եվրոպական Եվրոպական։ Եվրոպական դատարաններում քայլ-քայլ գնում ենք առաջ։ Պարոն